գործընթացը ամբողջությամբ հակասահմանադրական էր։ Եվ հակասահմանադրական փաստորեն գործընթացի արդյունքում կատարվել են սահմանադրական փոփոխություններ։ Ես հույս ունեմ, որ այն դատավորները, ում իրավունքները խախտվել են, նրանք անպայմանորեն դատական պաշտպանության միջոցների կդիմեն և կվերականգնեն իրենց այդ իրավունքը։ Իսկ մենք արդեն մեր ասած ժամկետից հետո կսկսենք հակասահմանադրական այս գործողությունների սահմանադրականության վիճարկման գործընթացը, և երբ որ սահմանադրական դատարան արդեն իսկ ճանաչեց այս ամենը հակասահմանադրական, կվերականգնվի այն իրավիճակ, ինչ որ կար մինչև այդ հակասահմանադրական գործողությունների կատարումը։ Հիմա ով պետք է արգելի սահմանադրական դատարան շենք մտնելը և ինչ իրավական ակտի հիման վրա, դա թողնում եմ այդպիսի արգելք նախատեսող մարմինների երևակայությանը, բայց այն, որ դատավորները երբ որ դիմեն դատական պաշտպանության իրավունքի հայցով համապատասխան հայցյաններ, իրենք նաև որոշակի հայցի ապահովման միջոց պետք է կիրառեն, ինչը կարող է նաև կասեցնել այս ամբողջ գործընթացը, բայց նրան ապագայում կտեսնենք, ես հիմա չգիտեմ, էլ դիմել են որևէ մեկը, դիմել է որևէ մեկը դատական պաշտպանության միջոցի, թե չի դիմել, բայց լսել եմ հայտարարությունները դատավորների։ Գիտեմ այն, ինչ գիտենք բոլորս, միայն կարող եմ ավելել մեր խմբակցության դիրքորոշում, այն է այսօր առավոտյան 3-3-ին արդեն ծանոթացակ, որ 26 պատգամավորի ստորագրությունով դիմումը ուղարկել ենք սահմանադրական դատարան, արդեն այսօր առավոտյան մեր պատգամավորներից Նայրա Զորապյանը և Շաքի Հիսայանը գրավոր տարբերակով, թղթային տարբերակով այն ամբարել են սահմանադրական դատարան, հետագա քայլերն արդեն կախված են սահմանադրական դատարանի աշխատակազմից, ու բոլորը սպասենք ընթացքին, տեսնենք ինչ կլինի։ Կարծում եմ, որ բոլորը, թե իշխանությունը, թե ընդդիմությունը և առհասարակ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները բացառապես պետք է առաջնորդեն օրենքի տառին համապատասխան։